եթե քեզ հետաքրքիր է, ասենք, թե ամենայն հայոց կաթողիկոսը կուսակրոնության ուխտը խախտել է թե չէ, զավակ ունի թե չէ, ինձ էլ հետաքրքիր է, թե քու հերն ով է։ Այն որ դու ասում ես, որ քո հերը, ենթադրենք, Վովա Փաշինյանն է, այդ խո չի նշանակում, որ Վովա Փաշինյանն է։ Ես, օրինակ, անհանգստություն ունեմ, որ իր հայրը կարա լինի Փաշիզադեն կամ Աբուլֆազ Էլչիբեյը։ Բա հիմա թող մի հատ հենց հիմա կանչեն Փաշիզադեին, իրանը դնեն հատուկ բժշկական հանձնաժողով, տանեն ԴՆԹ անեն։ Բա հարցը չի առաջան։ Ինքը 75 թվին է ծնվել։ Կամ Էլչիբեյ, այդ պիտի պարզել այդ հա։ Էլչիբեյ 75 թվին արդեն ձերբակալվել է, այն ժամանակ որպես հասարակական գործունեությամբ զբաղվել, հակասովետական բան։ Բայց 74-ին Էլչիբեյ ազատության մեջ է ելել։ Հիմա եթե Փաշինյանը 75-ին ծնվում է, այն ինչ որ ելել է 74-ին, չէ՞։ Այն իր ասած դմդմփուն։ Հիմա այդ 74-ին Էլչիբեյ ազատության մեջ եղել է։ Հիմա նկարները դնում ես իրար կողք, այդ որ հերու տղա են իրար այդքան նման, ինչքան ինքը Էլչիբեյ։ Վլը մնայ ամենայն լավ անկեղծության, հələ մի հատ Վովա Փաշինյանի նկարը դրեք Նիկոլ Փաշինյանի նկարի կողքը, մեկ էլ Էլչիբեյի նկարը դրեք Նիկոլ, որ մեկին է ինքը ավելի շատ նման, Վովային է նման, թե Աբուլֆազին։ Ինձ համար ակնհայտ է, որ Աբուլֆազն է։